Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Լրու հերթական թողարկումն է բարևցի։ GetDAS փորձագիտական մեխանիզմի ապագա աշխատանքները կապված թեմատիկ ուսումնասիրությունների և զարգացություններուն հետ։ Գահացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Ֆրանսիայից Շուշիին մեջ ուշացված են դանկ հուշարձանին տարածքը գտնվող աչքարերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու տարբեր նահանգներ են մեր երկրի մեջ վերապատրաստում են ուսուցիչները իրենց երկրի մեջ դասավանդեն հայրենիքին իրականացված ցեղասպանության պատմությունը։ Փակվի նոր զրբարտությունը քննարկված է Արցախի բազմամշակութային ժառանգության հարցին մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ին անկնկալվող քորձուն քայլերուն կարևորությունը։ Հայ շախմատիստները աչքատանեն շախն և Վրաստանի մեջ ընթացող միջազգային մրցաշարին ատեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան Ժնևի մեջ տեղի ունեցող փնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստին քանի մշակրափ հաստը ներկայացած է ՖԱՅՈ-ին գայքը։ Եվ ասենք 2021 թվականի թրությամբ աշխարհի մեջ սննդի և գյուղատնտեսության մեջ օգտագործվող գազնասումներու և թռչունների ընդհանուր 8.71% հեղատեսակն են 2.281-ը գնահատված է որպես վտանգված և 619-ը որպես ոչնչացած։ Գա մոտ 400,000 փոսատեսակ, ավելի քան 60,000 ծառատեսակ, ավելի քան 160,000 տեսակ ցուկ, փապկամարմին խեցգետին և ջրային բույս։ Միկրոօրգանիզմներն ու անողնաշարավորներն ամենապատմազան տեսակներու խումբեր են եկին վրա։ Հատված նշանակությունը կնակարդավորեց են ՄԵԹԻՎԻ-ին գայքը։ Դասուլիս կացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը նիստի նորագրքը ներկայացված է ազգային ժողովի նախագահ Հարությունյան։ Նորագրքի առաջին հատվածը քննարկված Արևմտյան Հայաստանի հետ կապող ծրագրերու արդյական և հիմնավորելու թեմաները, շարք պատգամավորների գիսված են իրենց ծրագրային գաղափարներով։ Հայտնած են գարտիկների անոր մասին, թե ինչին պետք է ուղղված լափուն ծրագիր նորագրքային երկրորդ հարցադրումը եղած էան, թե ինչպես ավելի քորձուն դարձնել ազգային ժողովը։ Պատգամավորների շատերը գիսված են իրենց պատկերացումներով, նիստին ավարտին նկատված է նաև շարք մայլ ընթացիկ հարցեր։ 2023 թվական սեպտեմբերին Արցախին ամբողջական փռնազացումը երկ փակուն առաջին հերթին ցուցադրաբար ապամոնդաժը Շուշի քաղաքին կով գտնվող հայտնի տանկ ու շարձանը։ Հիշեցնենք, որ տանկն Արցախի ազգական պայքարին սիմվոլն էր հաղթանակի խորհրդանիշը, որտեղ հաղանքի դուրք է մատուցած Շուշի ազգական պայքարին նատեն ահատակված հերոսներու հիշատակին։ Իսկ վերջերս բլոկ երկարամ ռազմավար տանկ ու շարձանի մոդեն տեսանյութը հրապարակած, որտեղ կերևի ոչնչացած են այս շարձանին կով տեղադրված խաչքարերը, ծովազդամարտիկներու անունները հավերժացնող ուշադախտակները։ Մասնավորապես Փշրված է 44-րդ պատերազմին ատեն քարին տակ զոհված Հակոբ Հարությունյանի հիշատակին տեղադրված 2021 թվականին խաչքար, ինչպես նաև տարածքը կանգնեցած մյուս խաչքարերը։ Հասար մասին գազանքի Արցախի մշակութային ժառանգության շահիդրագում անկախ ակադեմիական հարթակը փակվի համագարկված արշավն այս ուղությամբ հատկապես կընդգծվի, քանի նշանակալից խաչքարերը ոչնչացմամբ։ Ազոնց թիվն են թերևս 2020 թվականում ոչնչացված Հադութի շրջանի Արաքելքի ուղի խաչքարի, քաղաքի ազդամարտիկների ու շահմանների խաչքարի, Լաչինի պատմական քերեզմանոցի 14-րդ դարի Եզակի խաչքարի, ինչպես նաև 15-16-րդ դարով թվագրվող շարքը խաչքարերով ոչնչացումներով։ Հարթակը գշեր տեղ խաչքարերի թիրախավորումն արգելված է միջազգային օրենքներով և կհամարվի ձանր հանցագործություն ուղղված ողջ մարդկությանը։ Խաչքարերի մշակույթի լրացուցիչ պաշտպանություն ունի նաև պատերազմին ատեն և ատկեի ետք։ Արդեն 3-րդ տարին անցմեջ Ամերիկացի 15 ուսուցիչ կմասնակցի American Genocide Education Project կազմակերպության ծրագրին, 17-րդ ուղղության ծրագրի շրջանակները կկազմակերպի Ամերիկացի ուսուցիչների վերապատրաստման ծրագիր, որի նպատակն է իրական փաստերու և արխիվային փաստաթղթերի ուսումնասիրությամբ կազմակերպված դասընթացների միջոցով հենց Ամերիկացի ուսուցիչներին ներկայացնել հարելու դեմ իրականացված ցեղասպանության պատմությունը։ Արմեն Պրեսին հետ զրույցին ատեն ծրագրին ծուրային Ամերիկայի Ռոքսա Մաքսաջյան մարամասնած է, որ տարիներ առաջ Կալիֆորնիայի նահանգին մեջ օրենք է ընդունված, որու համաձայն ցեղասպանության մասին պետք է պատրաստվեին նյութեր և դասավանդվեին ամերիկյան դպրոցներուն մեջ։ Սակայն երբ որ ժամանակ անց հասկացած են, որ այդ ուղղությամբ աշխատանքներ չեն իրականացվել, քանի որ այդ նպատակին համար դրամական միջոցներ չեն տրամադրված։ Անոր խոսքով հենց այս հանգամանքին ելնելով իրենց մոտ ծնված է գաղափարը, ըստ որու անժեշտ է եղած ստեղծի կազմակերպությունը, որը կօգնի դպրոցներուն և ուսուցիչներին ունենալ թեմային շուրջ համապատասխանություն նյութեր և պատրաստված կադրեր, որոնք բաշխարքով ներգրավեն դասավանդվին հայեր ու դեմ իրականացված ցեղասպանության պատմությունը։ Անընդգծած է, որ իրականացված աշխատանքը շատ մեծ արդյունավետություն է ունեցած և նույնիսկ մասնագետ ուսուցիչները զարմանք են արդարացած ասելով, որ իրենք մշտապես ցանկացած են աթառնալ այդ թեմային, սակայն չեն իմացած, թե որտեղ են կարելի է սկսել։ Քորցադի տնօրենը նաև հավելած է, որ այդ պատճառն այն է, որ հայ ու դեմ իրականացված ցեղասպանության պատմության վերաբերյալ մշտապես գոյություն ունեցած շատ լուրջ հակակարողություն և ամերիկացի ուսուցիչները հաջող չեն գրցել կողմնորոշվել, թե որտեղ են կրնան գտնել հավաստի և ճշմարիտ եկածություն պատմության վերաբերյալ։
Փակվի մշակույթի նախարարությունը եւ մտավոր սեփականության գործակալությունը համատեղ հայտարարություն են տարածած Փակվի երկհան Փարամնասիփովին Ղարաբաղ երաշտական ստեղծագործության աբոյնի յուրացման եւ հեղինակային իրավունքի խախտման վերաբերյալ։ Համատեղ հայտարարության մեջ կա ցվիթեիփ եւ հայրու կողմեն Փակվի հեղինակներով ստեղծագործությունները եւ հանրացությունը յուրացնելու դեպքերը կշարունակվին։ Կնշվում է, որ ամենակարևոր դեպքը կապած է Քոր եւ Փրեմյանին հետ, ան կատարած է Ղարաբաղ ստեղծագործությունը, որը խոսքերով եւ արժան հեղինակը Փակվի հայտի երկան Բահրամնասիփովն է։ Այսօր մասին գրած է ԱԶԿ շաբաթաթերթը։ Կնշեմ, որ հեռավոր անցյալ Արևելյան Հայաստանի Փակվին կմեղադրեց քաղաքացիական հակագամ շակութի յուրացնելու մեջ գդիմեր ՅՈՒՆԵՍԿՕ-ին ու փաստորեն կապացուցել, որ մեկ տարի կենսագրություն ունեցող մեր քոչվոր հարևանները մեծախոժակ ու համակցություններ ունեն։ Իսկ վերջին տարիներում քրեթե ամենուր փակուն սպանալիքները հսպարտություն կհնչեցնեն։ Դասուլիս ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Արևելյան Հայաստանի մշտական ղեկավարիչ Արամ Հակոբյան իր հավատարմագրերն է հասնած ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Նոդրի Ազվելին։ Ցուցակիցները քննարկած են ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ Արևելյան Հայաստանի միջև համագործակցության ընդլայնման հերանեկաները, ընդհանրապես մշակութային ժառանգության պաշտպանության ուղղությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից իրականացվող նախաձեռնություններուն։ Արամ Հակոբյանը ուշադրություն է հրավիրած Արցախի պատմամշակութային ժառանգության սպառնացող վտանգներուն եւ ընդգծած ադոնքացիագրելու հարցին մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ակնկալող գործունեությունը կարևորությունը։ Վրաստանի Բաթումի քաղաքի մեջ ընթացող Էթիթ Բաթումի մունիցիպալիտի քաղաք շախմատի միջազգային մրցաշարին ավարտի մնացած է 3 խաղափուլ եւ այժմ ախումբի մեջ միանձնահաճադար է միջազգային Ստեֆան Բողոսյան, որը 6 հնարավորեն ունի 5 միավոր։ Կրոսմաստեր Լևոն Փափուջյան եւ Սիմոն Մգրչյան ունին 4.5 միավոր եւ կսփաղեցնեն համապատասխանաբար 4-րդ եւ 5-րդ հորիզոնականները։ Փեխումբի մեջ միանձնահաճադարն է Մենուա Հակոբյան, որ հաղթած է բոլոր 6 խաղերում մեջ։ Խումբի մեջ միանձնահաճադարն է Արայիկ Ավարյան, որ ունի 5.5 միավոր։ Մինչև 12 տարեկան տղոց խումբին մեջ հաճադաներ են Քորքրի Քորյան եւ Արմեն Հարությունյան, որոնք ունեն 5-ական միավոր։ Մինչև 12 տարեկան աղջիկների խումբի մեջ միանձնահաճադարն է Անգելինա Միրաքյան, որը ունի 5.5 միավոր։ Մինչև 10 տարեկան տղաների խումբի մեջ միանձնահաճադարն է Միքայել Սարգսյան, որը ունի 5 միավոր։ Հիշեցնում եմ, որ մրցաշարին Հայաստանը մասնակցել 88 շախմատիստներ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։